Բարև ձեզ, շնորհակալություն։ Ինչպես նշեց պարոն փոխքաղաքապետը, այս տարի դեկտեմբերի 5-ից մինչև 23 թվականի հունվարի 6-ը ներառյալ 2750 ամյակի նվիրված շատրվանների պուրակում ոչ միայն կգործի ամանորյա տոնավաճառը, այլ նաև ընդգրկված կլինեն 7 համերգներ, տոնական համերգներ Հայաստանում սիրված արտիստների, բենդերի Եվ նաև մի երկու կոմպոնետ ենք փորձել այդ միջոցառումների մեջ ներդնել այս տարի, որպեսզի վերջին տարիներին ձևավորված անհատները և խմբերը կարողանան ունենալ հարթակ և դրսևորվել և իրենց մշակույթը ցուցադրել։ Միջոցառումների մասով բացվածքով հետևյալն է. Այս տարի շուրջ այս ամբողջ փաթեթինը կծախսվի 285 միլիոն դրամ, պայմանագրերի մի մասը արդեն պատրաստ է, մի մասը ընթացքի մեջ է։ Այդ թվում Սուրբ Տրնդյան տոնավաճառի դեկորացիաների և գեղարվեստական լուսավորության մասով կծախսվի 115 միլիոն, ինչպես նաև Սուրբ Տրնդյան տոնավաճառի տարածքում համերգների հետ կապված և նաև տեխնիկայի հետ կապված շուրջ 60 միլիոն դրամ, որից հետո արդեն 31-ի գիշերվա տոնական համերգի համար կծախսվի 75 միլիոն դրամ, ինչպես գիտենք վերգետնյա կամուրջը, որ այս տարի կրկին տեղադրված է, որի համար կծախսվի 6.600.000 դրամ և նաև տնակների վերականգնման, պատրաստման, ապամոնտաժման համար կծախսվի շուրջ 26 միլիոն դրամ։ Ընդհանուր 285 միլիոն։